Զայն եկավ դրամապանակս երևի հավանաբար կոճակ կա վրան դրա ձայններ։ Եվ հիմա պահանջում եմ որպեսզի իմ դրամապանակը ստուգեն։ Այսինքն այլևս բան չունեն ստուգելու, ես հատուկ այսօր պայուսակ չեմ բերել, որպեսզի ավելնորդ իր մոտ չլինի ըստ իրենց, թեև իմ պայուսակը ավելնորդ իր չի։ Օրենսգրքերը չեմ վերցրել, գործի վերաբերյալ նյութերը չեմ վերցրել, որպեսզի առանց խոչընդոտի մտնեմ դատականիստերի դահլիճ։ Հիմա ոչինչ չունեն ասելու եւ ինձ ասում են չեն հավատում ինձ, որ իմ դրամապանակը արգելված իրեն դիտարկում, պահանջում են որպեսզի դրամապանակը ցույց տա։ Այսինքն հոգեվարքի մեջ են այս մարդիկ գտնվում։ Հոգեվարքի մեջ։ Սենարուն են գրված, բոլոր անձանց, ովքեր անցանկալի են, ովքեր փորձում են արդարություն պահանջել, օրենք պահանջել, արդարադատության տանը դատարանի շենքում մարդկանց ստորացնում են։ Ստորացնում են եւ հետո օրենքից են խոսում, արդարադատությունից են խոսում։ Նման պայմաններում ինչ արդարադատության մասին կարող է խոսնել, երբ հաստաբանի նկատմամբ վերաբերվում են ամենաստորացուցի ձևով, ապա ցանկացած շարքային քաղաքացի ինքը իրավունք ունի չվստահի, որ այս համակարգում հնարավոր չէ արդարադատության հասնել։